Այդմ տրամադրվել է միջազգային կարգի փորձագետների խումբ, ցուցաբերվել է աջակցություն 3 հիմնական խնդիրների լուծման նպատակով. բարելավել հարկային վարչարարության արդյունավետությունը, հարկային ստուգումներում կատարելագործել ավելացված արժեքի հարկի վերադարձի համակարգը եւ բարձրացնել հարկ վճարողների սպասարկման մակարդակը։ Պետեկամուտների կոմիտեի ներկայացուցիչներն առաջընթաց են արձանագրել ծրագրի բոլոր ուղղություններով։ Գործակալության հայաստանյան գրասենյակի ղեկավար Ջաթինդեր Չիմայի խոսքով ծրագրի ավարտով հարկային բարեփոխումների միայն մեկ գլուխն ենք ավարտում։ Հետագայում գործակցությունը կշարունակվի։ Այժմ քննարկվում է օժանդակության նոր ծրագիր։ Հայաստանի ֆինանսական համակարգի կայունությունը նախորդ տարի չի տուժել գյուղ ոլորտի անկումից ու համաշխարհային ապրանքային շուկայից փոխանցված գնաճային ճնշումներից։ Ֆինանսական համակարգի կայունությունը պահպանվել է բավարար մակարդակի վրա, արձանագրվել է 2.6% տնտեսական աճ, արդյունաբերության ոլորտի առողջացման ուղղված վարկերը տվել են շոշափելի արդյունք, տարին փակել ենք ոլորտի 9.5%-անոց աճով։ Բյուջեի պակասորդի 30%-ով կրճատումը ևս նպաստել է ֆինանսական համակարգի կայունությանը։ Ռուսաստանի եւ եվրոպական երկրների տնտեսության վերականգնմամբ պայմանավորված մեր երկրի արդյունաբերական ապրանքների արտանման ծավալները պահպանվել են, մասնավոր տրանսֆերտները աճել։ 26%-ով ավելացել են վարկավորման ծավալները։ Բանկային համակարգը շարունակում է մնալ կայուն, կառավարման տեսակետից էլ ճկուն։ Ֆինանսական ռիսկերի նվազեցումն ու վարկավորման աճը բանկերին մոտեցրել է մինչ ճգնաժամային շահութաբերության մակարդակին։ Եթե նմանատիպ զարգացումներ շարունակվեն նաև 2011 թվականին, մեր գնահատականներով ֆինանսական համակարգը բավականին կապիտալացված է եւ իրացվելի է, որ որևիցե ի հայտ եկող հավանական ռիսկերին դիմակայում։ Երևանի պետական տնտեսագիտական համալսարանի խորհուրդը փակ գախնի քվեարկությամբ ընտրել է բուհին նոր ռեկտորին։ Խորհրդի 32 անդամներից քվեարկությանը մասնակցել են 30-ը։ 28 կոմ, 1 դեմ եւ 1 անվավեր արդյունքներով տնտեսագիտական համալսարանն առաջկա 5 տարիներին ղեկավարի տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր վերջին 45 օրերի ընթացքում ռեկտորի պաշտոնակատար Կորյուն Աթոյանը։ Մինչ այդ տնտեսագիտական համալսարանը ղեկավարում էր հայտնի տնտեսագետ ակադեմիկոս Յուրի Սուվարյանը, բուհի խորհրդի նախագահ Հովիկ Աբրամյանը շնորհակալություն է հայտնել նախկին ռեկտորին այդ պաշտոնում կատարած արդյունավետ աշխատանքի համար։ Իսկ նորընտիր ռեկտորը համալսարանի խորհրդին է ներկայացրել բուհի զարգացման իր տեսակետները։ Կորյուն Աթոյանը խոսել է բարեփոխումներ սկսելու եւ շարունակելու անհրաժեշտության մասին։ Նորընտիր ռեկտորը կարևորել է տնտեսագիտական համալսարանի օրենսդիր եւ գործադիր մարմինների ֆինանսական ու բանկային ոլորտի ներկայացուցիչներից, բուհի դասախոսական կազմից եւ ուսանողներից բաղկացած խորհրդի աջակցություն։ Համալսարանի ռազմավարական նպատակը պետք է դառնա, ուրեմն դառնալու ժամանակակից ուսումնահետազոտական համալիր երկրի ողջ մասնավոր ու պետական կառույցների համար կադրային եւ գիտական ապահովման համար։ Մեր հարցումների արդյունքում ինքը ընդունում էր որպես անկաշար ազնիվ մարդ եւ համոզված եմ որ պարոն Աթոյանը ամեն ինչ կանի որ երկրի նախագահի կառավարության մեր բոլորի խորհրդի բոլոր գործընկերների վստահությունը անպայման արդարացնի եւ կարողանա արդյունավետ աշխատել։ Դա է մեր նպատակը, ես որպես բուհի խորհրդի նախագահ ամեն ինչ անելու եմ նաեւ աջակցել օգնել պարոն Աթոյանին աշխատանքները ճիշտ կազմակերպելու համար։ Առաջին ալիք երեկոյան եթերում ֆուտբոլային կլինի 23:30-ին մեր ուղիղ եթերում Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակիչ Շալկե 04 Մանչեսթեր Յունայթեդ հանդիպումն է։ Մելերազաբյուրը սպարվեց Ձեզետ Աբրահամ Գասպարյանն է, մնացեք բարյակ։